Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Հեղափոխությունը սկսվեց կամ ընդվզումը, որը գուզեք, Մերժիր Սերժին կարգախոսով և Մերժված Սերժի փոխարեն պատասխանատվության կանչվեց Ռոբերտ Քոչարյանը։ Իհարկե նա էլ պետք է կանչվեր, բայց հեղափոխությունը մերժել էր նրան։ Հիմա նույնն է, որ հիմա ինչ որ Ուկրաինայում, հա, Պորոշենկոյի փոխարեն գնան Յանուկովիչին վերեն ձերբակալեն։ Պարոն Շինյան, մենք խոսում ենք մարտի 1-ի դեպքերի մասին։ Այսինքն ըստ էության Ռոբերտ Քոչարյանը ինքնանպատակ չի կանոնավորվել մարտի 1-ի գործի քննության։ Ես իմ կարծիքով ավելի մեծ ոչիր ունի Մեծը Սերժ Սարգսյան, ինչու՞։ Ինքը նախ վարչապետ էր, եթե ենթադրենք, որ դատական պրոցեսը եղել է, այդ պրեզումպցիայի բանը չխախտենք, էլի, հազար ամեն ինչ պարզվել է, իբան։ Իսկ ինչու՞ է Սարգսյանը կանխավարկած է։ Չդատական պարտադիր է, բայց մենք իրավաբան չենք, մենք քաղաքական պրոցեսի վերլուծում ենք անում, մենք, բայց բոլոր դեպքում ես հարց եմ տալիս ուղիղ եւ առանց մեկնաբանության կարճ պատասխան ակնկալելով, ում համարեր Սերսայանը Քոչարյանը գնդակահարում ժողովրդին, իշխանությունում փոխանցել։ Այլևս մենք հակահեղափոխություն չունենք, մենք ունենք ռևանշիստներ, կատաղած, իրենց 40%-ի իմաստով ոչինչ են, իրենց խոսքը նյութական հնարավորության մեջ է շատալ կոչվածները, բայց դրանք ապրիլյան անցած տարվա հեղափոխությունն ապացուցեց, որ կներեք, հայ ժողովուրդը եթե կանգնում է, թույլ տրվի ասել, թքում է ցանկացածի վրա, իրանց ունեցվածքով, իրենց շահերով և օտար տերերով։ Հեղափոխության մանգաղի դիմաց ոչ մի սահմանադրություն և ոչ մի իրավապահ արմին նախկինից չի կարող շարժանել։ Հեղափոխության մանգաղը ուրեմն մաքրում է ամեն ինչ, մի դեպքում օրենքով, եթե ենթարկում են, մի այլ դեպքում ֆիզիկապես ուժգործատրելով, բռնություն։ Արցախի մեր հայրենակիցները, որոնք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են, այսինքն ասենք այսպես, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Արցախ գոյություն չունի դիմաստով, էլի քաղաքացիները, ամենտանուր ուժերով, ուրեմն գերեզման են նաև լութոկրատիայի այն տարրերը, որոնք Հայաստանի Հանրապետության մասնաճյուղն են, ասես դիսբալանս կա, իշխանությունը փոխվել է, այնտեղ մնացել է և թվում է, թե իրենք կարող են դա դարձնեն հակահեղափոխության ոչ, որը ես կասեի ռևանշիզմի օջախ կարող է լինել, բայց հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։